Շնորհակալություն պարոն Մկրտչյան հրավիրելու համար եւ այսպես ԿՊ շարունակում է ներշալու գործունեությունը եւ ֆինանսավորված է Հայաստանի դեպուշտական դաշտը մի դեպքում ռուսաստանի դաշտությունը տոն է եւ շատ հստակ մարտի դրես ծրագիրը ներկայացնել դիտի ռուսները այստեղից դուրս գան։ Բարև ձեզ, ես էլ շնորհակալ եմ Անժելա ջան հրավիրելու համար։ Ուրեմն ես սա միշտ եմ ասել, հիմա էլ եմ ասում, որ ռուսների ստեղից ոչ ոք չի կարա հանի։ Ես Ռուսաստանի տարածքն եմ։ Նախքին խորհրդային միության բոլոր այդ հանրապետությունները, նույնիսկ Լիտվա, Լատվիա, Էստոնիան, որ այսօր ՆԱՏՕ-ի անդամ են, չէ՞, Եվրամիության անդամ են, խոսքս հիշեք, այդ տարածքներն էլ ռուսը հետ բերելու։ Չեն կարանեն, ո՞նց են անելու։ Այս տարածքների համար Ռուսաստանը արմնաթափ է։ Այս նախնի խորհրդային միության տարածքների համար Ռուսաստանը արմնաթափ է։ Ու հիմա լինելով աշխարհի համար 1 յաձերնի ձերժան, դի թողնի որ գնան, չի թողնի։ Եթե ինձնով լինի, ես կուզեմ Հայաստանը լինի աշխարհի ամենահզոր պետությունը, բայց պետք է իրականության հետ հաշվի նստենք։ Ռուսաստանն այսօր աշխարհի ամենահզոր պետությունը բանակի առումով, չէ՞, ու ինքը պետք է թողնի, որ իր տարածքները գնան, ո՞նց են հանելու։ Մի հատ կարա ինձ ասեք, նախ որ հանեն, եթե ստացվի հանեն, ստեպտիկա թուրքը։ Ստեղ կամ պետք է լինի, եթե տեսականորեն նայեն, եթե կամ պիտի Ռուսաստանը, կամ պիտի թուրքը։ Թուրքը մեզ փոտորում է։ Ռուսաստանի ազդեցության տակ մենք ունեցել ենք պետություն, լավ ապրել ենք, զարգացել ենք։ Ընտրությունը այս է, բայց նույնիսկ դա չի լինի։ Ստեղ տարբերակը մեր պարագայում երկու տարբերակ կա։ Կամ խելոք գնանք դեպի Ռուսաստան, Ռուսաստանի ազդեցության տակ լինենք, կամ կոտորմենք նոր գնանք դեպի Ռուսաստան, որովհետև ուրիշ տարբերակ չկա։ Ռուսաստանը մի հատ ձեռը մեր վրից որ քաշմա, թուրքը մեզ կոտորմա։ Ղարաբաղի պատերազմը դաս չեղավ սրանց։ Ո՞նց է կանելու Ռուսաստանի, չեք կարա հանի։ Էս կասեմ ես սրա մասին։ Ու գիտեք ինչն է կերկնվում հիմա։ 100 տարի առաջվա 1920 թվին ինչ տեղ ունեցավ, որ էլի մեր ճիշտ է, ես դաշնակներին շատ եմ հարգում, եթե ասենք հայս պարտավոր ես հարգես դաշնակներին, այն առաջի հանրապետությունը եթե չլիներ, հիմա ես պետությունն էլ մենք չենք ունենա։ Մենք այդ պետությունը, առաջի հանրապետությունը մեզ ոչ ոք նվեր չի տվել, մենք սարդարապատով ենք կերտել ու դա արել են դաշնակները, բայց դաշնակությունը սխալ քաղաքականություն են ժամանակ տարավ, թե չէ մենք ունենայինք ոչ թե այս Հայաստանն էլ 60,000 քառակուսի կիլոմետր տարածքով Հայաստան, այսինքն դեպի Եվրոպա փորձեցին գնան, այն ժամանակ մեր դաշնակները փորձեցին գնալ դեպի Եվրոպա ու արդյունքում ինչ տեղ ունեցավ։ Ռուսաստանն ու Թուրքիան իրար մեջ որոշեցին բաժանեցին Հայաստանը։ Թուրքիան ընդեղից մտավ, ռուսը ստեղից մտավ։ Հիմա պատմությունը կերկնվում է, բայց ոչ թե Հայաստանի տարածքն են բաժանելու, այլ հիմա սենց անելու։ Ռուսը այս տարածքը չի տա Թուրքիային։ Կասի դու կոտորի տարածքն են ինձ, իմ տարածքին, դու էլ մտի կոտորի, որովհետև Թուրքի համար հային կոտորելը դա նպատակ է։ Այսօր բաժանելը սենց հալնելու։ Այ հիմա դեպի է տատանում Նիկոլը, ու այս իշխանությունը ինձ հիմար քալերով կամ միգուցե դիտավորը։ Ինձ թվում է, որ արդեն բոլորի հարցը լուծում է, այնտեղ նայում են ամբողջ ժողովրդական Կայֆերի, Կայֆերի այդ ամենի մեջ է, դե ծրուս 3 տոմարով։ Էս իրանց վերջին Կայֆերն է թողանեն, որովհետև այս տարի իրանց վերջն է։ Ես ասում եմ, ասեմ ինչից եմ վստահ, որովհետև մեր պատմությունը, եթե նայում ես, մեր ազգի մեջ շատ վատ հատկություններ կան։ Պատմությունը սկսեց միջև տարվա վերջ, միջև տարվա, չգիտեմ, սեպտեմբեր կլինի, հոկտեմբեր կլինի, թե օգոստոս կլինի, բայց իշխանապողություն լինելու է։ Ես ասեմ, ոնց են բացատրում, մեր ազգի մեջ վատ բաներ շատ կան, իրոք կան, ու հետ է եղել մեր պարտությունների պատճառը, բայց մեր ազգի մեջ նաև կա այն պատը դեմ եղած ժամանակ կա սարդարապատ տալ։ Հիմա մենք պատին դեմ եղած ենք։ Մենք լրություն պայթելու է, պայթելու է, Տիկին Թոմասյան, պայթելու է, այդ լրությունը, այսա պայթելու է, ժողովուրդը գազազած է հիմա, եկել է Տիկը, որ միացեց կայցապետ, որ պայթեն, ու դուրս են գալու կողոպտությանց վերջը շատ վատ է։ Շատ ված, այս սրիկա իշխանությունների վերջը, որ այս են ժողովրդին ճանշելով, ժողովուրդ ասելով, ժողովրդին բռնապարում են իրանք, այլ իմ է ժողովրդին ասնենց է բռնապարելու, որ խելքները գլուխը չի գալու։ Այս տարի ես ասում եմ, իշխանապողությունը լինելու է, որովհետև արդեն այդ տիկն է, այդ տեղ չկա, այլ նահանջելու տեղ չկա, իսկ մեր ազգի, որ ուսումնասիրում ես մեր ազգերությունը, մենք պատին վատ, մեր վատ քայլերի, սխալ քայլերի, նախանց, բան, այդ ամենի չի պատճառով մենք հետ ենք գնում, գալի հասնենք պատի, բայց այդ պատին դեմ եղած ժամանակ մենք սարդարապատ ենք տալիս, մենք ավարայի ճակատամարտ ենք տալիս։ Իրանք չեն հասկանում, իրանց, ուրեմն ասեմ, իրանք ոնց են, նախ իրանք վտանգը չեն տեսնում, ԿՊ-ի մասին, սրանք չէ,
Քպն, ուրեմն սքպն, սրանք վտանգը չեն տեսնում։ Դի խելք ունենա, որ վտանգը տեսնաս, այդ խելքը սրանք չունեն։ Վտանգը չեն տեսնում, իսկ այս պատկերներ, այս մեր երաբլուրներ, այս ծնկած վիճակներ իրանց վեճը չի։ Եթե այսօր մի հատ հայ կարմա կների կարտացած համար կայֆեր անի, ուրեմն դա հայ չի։ Ոնց էս կարում անես։ Ես ասում եմ 20 թվի պատերազմից տեսնում, ես չեմ կարացի ուրախանամ, ես ոչ մի նույնիսկ առիթների, որ եթե ձեռներս չեմ կարում վեր բարձրացնեմ։ Մի հատ մուզիկայի անգում ականջս իրոք ինձ հազիվ եմ զսպում, որ չլացեմ խայտարակ չլնեմ, այդ վիճակն այն մոտ, որովհետև այդ վերքը չի սպիացել, կսպիանա մենակեն ժամանակ, եթե որ երաբլուրի վրեժը ես կլուծեմ։ Իսկ սրանց վետը չի, հլը մենք այդ գերիներն ենք, հլը դիակներ ենք, նոր դիակներ ենք, բանանում սրանք կարում ենք կայֆեր անեն, այդ բառը ինձ կներեք, որ սենց ասնեմ, բայց այդ բառը ինձ իրանց բնորոշ է։ Սա իրանց վերջին կայֆերն է, թող անեն, որտեղ այս տարի իրանց վերջին տարին ու շատ դաժանավն են իրանց վերջը։ Հա ժողովուրդն է, այն նույն ժողովուրդն, որ իրանք խաբելով, ֆռացնելով, եկան իշխանության տարան կոտորեցին, այդ նույն ժողովուրդը տեսեք ինչ անելու սրանց։ Ուրեմն երջանիկային, որովհետև իրանք ստոր մարդիկ են, նորից եմ ասում, էտի, բայց ին վրա էլ է շատ ազդել, որովհետև այնտեղի ստորանալը, այն որ ստորացրեցին իրան, չէ, տեսակ, չէ, Թուրքիան ոնց ստորացրեցին, էտի մենք մեզ բոլորիս էին ստորացնում, հա ժողովրդին մեր պետությանն էին ստորացնում, ու գիտեք ինչն է ցավանի, ես այն անգամ էլ եմ ասել, միշտ եմ ասել, չնա, որ բերում համեմատում են, ասում են, դե նախկին նախագաներն էլ են գնացել Թուրքիա եկել։ Ես անցած անգամ այդ օրինակը բերել եմ, ասում եմ, արա լսի, սրանք կներեք արտահայտչանց համար շինվել է, շինելուց չեն տարբերում, կներեք այս բարերի համար, բայց դու գնում ես այնտեղ շինվում ես, մեր նախկին նախագաները հաղթած են, իրանք են ետում թուրքերին շինում, արա թող էթային, ինչի՞ չեթային, հիմա որ Ալիևի հետ հանդիպում է տեղ ունեին, թե ուզի հետ մեն իրար հետ չային խմում, ես ինչ են անում Նիկոլի հետ, խնդում են, ասում, խոսում, հրհրում են, մենք ենք նեղում, թե թուրքերը, մենք չէ, որովհետև հաղթած է իրանք են, ո՞ւ մի հատ թուրք դուք կտենաք, որ Էրդողանին ու Ալիևին մեղադի, ասի խես Նիկոլի հետ հրհրում, հաղթածը հրհրում է կներեք արտացանց համար վրեն Նիկոլի, հասկանեք, մենք ենք նեղում, որտեղ մենք ենք բռնաբարված, մենք ենք ստորացված, առաջ են հակառակն, մենք ենք հաղթած, մեր նախագաները, որ թեկուս հանդիպեին, մենք խիտի նեղվեին, մեր նախագաները գնում էին այնտեղ շինում էին Ալիևին էլ, Էրդողանին էլ, իրանց սաղ ազգին էլ, բա խիտի մենք դեմ լնենք այդ հանդիպումներից այն ժամանակ, իսկ հիմա ուրիշ է, համեմատելու չի։ Պաստորացնում են, չտեսակ են մի հատ նկարեինք ցե Նիկոլը սենց բանեղաց, բայց ցավալին էնա, որ Նիկոլին չեն ստորացնում, մեզ բոլորիս են ստորացնում, հասկանում եք, այդ է իրոք վրես էտի շատ ազնում, բայց դրա վերջը գալու է։ Տեսեք հիմա Վերջին չիքերնա, այս իշխանություններ իրանց վերջին սրիկայություններն են անում, հենց գիտեմ սենց տղեքին, ընդդիմության առաջնորդներին, որ փակեն, իրանք իշխանապողությունից պրծնելու են, չէ, որ նախ այս ձևի մարդկանց փակել է, հերոսներին փակել, իրանց ստորությունն է ցույց տալիս, որ այսքանից հետո իրանք հերոս են փակում, հերոս են դատում, Սերսարքսյանին հենց դատում այսքանից հետո, Գրիգորի Խաչատրյովին նման տղեկին են փակում, հասկանեք, ես իրանց ստորությունն ա ցույց տալիս, բայց եթե սրանց թվում ա, թե այդ ձևի մարդկանց փակելով իրանք իշխանապողտունից կպրծնեն, ես այն անգամ էլ եմ ասի, ավելի վատ իրանց համար, եթե այս քաղաքական մեր առաջնորդները չլնեն, այս պայթյունը հեսա, որ սպասում ա, որ եղավ իրանց, կսատկացնեն ամենադաժան ձևի ժողովուրդը, հելը այս ուժերը գոնե քաղաքակիր ձևով առաջնորդներն են շարժում ու քաղաքակիր ձևով կսատկացնեն իրանք, բայց եթե այդ ուժերը չլնեն, սրանք նոյեմբերի 9-ի բունկերներին երան են տալու, բունկերների մեջ ժողովուրդը իրանք սատկացնելու է, ամենադաժան ձևի ժողովուրդը հիմա գազազած է, որ շփվեք ժողովրդի, տեսնում եք, գազազած են, ու իրանք սխալը մաներից գիտակցում են, հիմա մեր պայթյունն է, պետք է ճիշտ կազմակերպել, պետք ու նայեք տեսեք ինչ անելու, ու դա լինելու է, ես ես վստահ ասելու, այս տարի պայթյունը լինելու է, այս տարի ես իշխանությունների վերջի տարին է, եթե այս տարի, տեսեք ասեմ, ես մտել եմ սենց ակտիվ քաղաքականություն 18 թվից մտել եմ քաղաքականություն ու ասել եմ մնալու եմ մինչև հաղթանակ, դու պաբեդնվեմ, բայց ես տեսեք ասեմ, եթե այս տարի իշխանապողտուն չեղավ, ես քաղաքականությունից հեռանալու եմ,
Այդքան վստահ եմ, որ այս տարի լինելու է իշխանապողությունը։ Լինելու է ու արդեն սկսելու ենք մեկ նորից մեր հաղթանակները հետ բերել։ Սրանից սարսափում են Ալիևն էլ Էրդողանն էլ, որովհետև իրենք գիտեն, որ այս սրիկաներին մենք հենց քշեցինք ստեղից, գալու են հաղթած տղեկը, այնից ուժեր են գալու, որ հաղթած տղեկի վրա են հենվելու, մենք ջախջախելու ենք էլի Թուրքին։ Թուրքը կսարսափի, կսարսափի ու էլ ամեն օր ոնց է կկրակում հիմա, չէ՞, արդեն սկսելա մեր ոտեր ընկնել, որովհետև ուժը կտենա, Թուրքը մենակ էլ այդ սրիկան է տալիևը, որ սենց բրունցք էր անում, չէ ասներ, այս բրունցքը կտենան, այս բրունցքը շուտով Ալիևն է տենալու, ես են անգամ ձեր մոտից էլ եմ ասել, Ալիևին եմ ասել, ասեմ չփորձես հանգարտ շախմատ խաղաց Սեր Սարգսյանի հետ, կզծնելու ակ ես, Նիկոլին, նորից եմ ասում, Նիկոլին Ալիևը են անգամ էլ եմ ասել ձեր մոտ, Նիկոլին Ալիևը երան է տալու այս վիճակին, այդ որպես հաբրդելա, չէ, իրա վերջն է, Ադրբեջան պետությունը կործանվելու է, հեսա շատ շուտով։ Ուղղակի մենք պետք է մեզ ճիշտ պահենք, որ այդ ընթացքում մենք չկործանվենք։ Մեզ պետք է հզոր լինել, հեսա տարածաշրջանում մեծ պատերազմը սպասվում ու Ադրբեջան պետությունը ոչնչանալու է։ Մենք պետք է մեզ ճիշտ պահենք, որ մենք էլ ոտապտակ չընկնենք, դրա համար ինչա պետք ուժեղ լինել, ուժեղ լինելու համար էլ պետք է ունենանք ուժեղ ղեկավարություն, ուժեղ իշխանություն։ Ես իրանց այդ խլվլացող տեսակից շարքայինին նայեք վերևին պատկերացեք, վերևին նայեք շարքային, ոչ մի տարբերություն, որ ժողովրդավարական բաստիոնում Ալեն Սիմոնյանի նման ոչնչություն ասումա բրդեք մարդ ու քաղաքացի ու ձեռը, ինչա իրա կարծիքն այդ է, որ իրա սրտով չի, բրնեք ինք գալի թքում ա, բայց շարքայիններն էլ տենց պտի անեն, հասկանու՞մ եք, այսքան սրանց պատկերը էս ա, սրանց նորից եմ ասում, սրանց վերջի Կայֆերն ա, թող անեն իրանց համար, որովհետև այս տարի իշխանությունը փոխվել ա, իրանք ջախջախվել են շատ ուժ։ Արցախցիների ցավը տանեմ, ես արցախցիներին ապրեք, ինչ կես տարի, Արցախը 70 տարի ա շրջափակման մեջ եղել, ապրեք, ու նաև Արցախին երբեք ոչ ոք չի հաղթել, ես արցախցիներին ոչ թե բան ունեմ ասելու, ինչ արցախցիներին, չէ, էդ եմ ասում հիմա, ես արցախցիներին ոչ թե բան ունեմ ասելու, այլ արցախցիներից ունեմ սովորելու ու արցախցիներից ես եմ ուզում։ Ուրեմն Տիկին Թոմասյան ջան, իրանք մենակ չեն, հայ ազգի իրանց հետ է, այսօրվա այս ստորագրությունն էլ, որ մենք հավաքում ենք, հանրապետականը կազմակերպել է, էսի աշխարհն է տենում, աշխարհն են ցույց տալիս, որ ամբողջ հայ ազգը, ես էլ չի եղել տենց մի հատ մարդ, որ մոտենամ, ասում եմ, բայց էդ ով չի ստորագրի, խիտենց հայկա, որ կստորագրի, խիտենց հայկա, որ համաձայնա Արցախը տան Ադրբեջանին, իսկ դրանք ես դրանց հայ չեմ համարում, դա Թուրքի առաջ կզած, դրանք եթե հայ լինեին մի էսքան հայություն արտանար դրանց մեջ, հիմա հարցը լուծված կլիներ, իրանք կհեռանային ինքնակամ, կասեին մենք սխալվել ենք, բայց իրանց համար իրանց պաշտոնը, տեսեք ես ինչ եմ, ես իմ կյանքս պատրաստեմ տամ, ու մենակ ես չէ, ցանկացած հարենաս է տղայն այդ Գևոր Պետրոսյանը մեկը, ես շատ լավ գիտեմ, թե ինքը ինչերի է պատրաստ անում հայելենիքի, մենք մեր կյանքը պատրաստենք տանք հաղթանակի համար, այսքան եթե իմանամ, ես կհամարվեմ թեկուզ դավաճան, սրիկա, ինձ կսպանեն ամենավերջին ձերի, բայց մենք կհաղթենք, ես համաձայնեմ դրան, հասկանեք, հիմա ես սրիկա իշխանությունները եթե հայ լինեին, հաղթանակը իրանք տենում են, չէ, որտեղ է հաղթանակը, պարտության պատճառը իրանք են, եթե փոխվում է այսինչ, մենք հեսա ժողովրդով անելու ենք, չէ, ու կարող մեծ դժվարություններով լինի այս իշխանությունը փոխությունը, բայց իրանք կարան շատ հեշտանեն, ասեն մեզ էս պանեք, բայց ատո մենք կհաղթենք, եթե հայերն էին դետ կասեին, չէ, մարդ են հենց իմանանք սխալվել են, բայց էս սրիկաների պատճարով, իրանց պաշտոնը ամեն ինչից թանգա, կզեն, կզաց ավրեն, մենակ պաշտոնի այդ աթորին կպած լնի, հասկան մեզ, դրանց էդ կասեմ ես, իրանց համար ամեն ինչից ընտոգնան, ասմը պատորնա ու վսյո, հասկանք են սևակի բանաստեղթյան նման, իսկ ինչ վերաբերում է արցախցիներին, վերջացնեմ, արցախցիներից ես ունեմ սովորելու, ես ունեմ լսելու, ես ունեմ ոգևորվելու, իրանց որ տենմես, ուզում ես, որ հայը հաղթելու է, հայը հաղթելու է, չեն կարա արցախցուն հաղթեն, չեն կարա, արցախցուն սովետի վաղթել 70 տարի չեն կարացել, շրջափակման մեջ եղել, Նախիջևանի հայությունը ոնց դատարկվեց, դատարկվեց, չէ, բայց արցախցին գնաց իր հողուջերից, մնաց պայքարեց, հաղթեց ու մի պահ սխալվեցին, մի պահ, որ այս սրիկայի հետևից գնացին, այդ մի պահն էր, եթե սրա հետևից չգնային, այսօրը մենք չենք ընկնի, բայց հետո իրանք սխալ իրանք գիտակցեցին ու շարունակում են պայքարը, Արցախը հաղթելու է, Ղարաբաղն էլ, Արցախն էլ երբեք չի լինելու Ադրբեջանի կազմ, մեկի 100% իմացեք, այ իրանից 10 միլիոն հայությունը պետք է դուխ վերցնի, բայց նորից եմ ասում, 10 միլիոն մեծ մասը է սրանց հանած,
հայ ժողովուրդը իրոք կանգնած Արցախի համար։ Հեսա պայթունը կլինի կտեսնակ։ Ես չեմ տենում այս ստորագա հավաքի ժամանակ մի հատ մարդ, որ ասի, «Խի, որ հայը չի ուզի, որ Արցախը մերը լի, տան, սաղ դեմ են սնան, սաղ»։ Ճիշտ է, չեն հելնում միտինգի, ամեն մեկ ինչ-ինչ պատճառներով, բայց դեմ են, որ Արցախը հանձնվի Ադրբեջանի, իսկ հեսա շուտով էլ կհելնեն կտենակ ժողովուրդը ոնց է դուրս գալիս։ Այդ նույն ժողովուրդը ասեմ, դուք սենց կանգնելու եք ասեք, որ այս այդ մարդը չէ, ոնց է լավ։ Այդ այդ մի անսպասելի հանկարծակի պայթյունա տեղնենալու, չեն կարա դրա դեմ առնեն, ինչքան ուզում է թողսանք աշխատեն դրա դեմ, չեն կարա դեմ առնեն։ Ով չի կարա, եթե մենք հաղթեցինք, եթե մենք ստեղ իշխանությունը փոխեցինք, Էրդողանից առաջվանին ենք տեսե, Ալիևին էլ, Ալիևից առաջվան էլ կարում են մեր դեմ, չենք կարում։ Ու էլի չեն կարանալ, էլի ես այդ հաղթանակը տենում եմ շատ մոտա։ Այս տարի իշխանափոխությունը լինելու է, ու այն հերաբլուրի վրեժը մենք լուծելու ենք։ Հանգիստ։ Ես վերջում են, որ երեխում բան այդ երևի դեպքն է ասում։ Չկա, վերևից ներքև, դե դրանց ասեցի, ես դրանց 5 տարի ասում եմ։ Ոչ մի, վերևից ներքև նայ, այդ փոքրին նայ պատկասա, վերևին նայ պատկասա, փոքրին իրոք տենց են, որ Նիկոլ Փաշյանը պարլամենտում ասի ինչ ուսեմ թափ կտա։ Բա դրա շարքային էլ պետք է արագացավանի ես զլնի, էլի, այդ արագացավանցի ես զլնի, հասկանում է։ Շնորհակալություն։ Ես էլ ձեզնից եմ շնորհակալ։